IT տեխնոլոգիաները օգնության են գալիս նաև բնությանը, բնապահպանության նախարարությունն ու Armfon-ի ստեղծող Technology in Science Dynamics ընկերությունը հուշագիր են ստորագրել ընկերության մասնագետներն էլ բնությունը փրկելու նորարարական գաղափարներ են ներկայացրել։ Օրինակ, մեկ օրում անօթաչու սարքի օգնությամբ 36,000 հատ ծառ կարելի է տնկել, կարտոֆիլի կեղևից հողում կամ ջրում քայքայվող տոպրակ ստանալ։ IT-ի հայ մասնագետները ավելի հեռու են գնացել, թուղթը խնայելու ծառերն անտառում պահելու համար նրանք ստեղծել են առաջին հայկական կան խելացի նոթատետրը։ Ֆիլտրը թե գրիչով նշումներ անելով կարողանում ենք բավական արագ իր ետնամասում եղած ռետինով ճնջել մեր առած նշումները։ Երկրորդ տարբերակը նշումները ճնջելու կամ ֆենեք պահում վրան կամ դնում ենք միկրոալիքային վառարանի մեջ։